Չիլիում երկրորդ օրը լինելով շարունակվում են բողոքի ցույցերն ու աջակցություն երկրի կրթական համակարգում բարեփոխումներ անցկացնելու պահանջով սկսված 48 ժամյա համընդհանուր գործադուլի։ Ոստիկանության և ցուցարարների միջև սկսված բախումների արդյունքում 36 մարդ ստացել է մարմնական տարբերաստիճանի վնասվածքներ։ Բախումները սկսվել են, երբ ոստիկանությունը փորձել է արգելել նրանց երթը մայրաքաղաք Սանտիագոյում։ Բախումներից հետո 348 մարդ է ձերբակալվել։ Չիլիի կառավարության պաշտոնատար անձինք ասում են, թե գործադուլը լիովին ձախողվել է, քանի որ ասում են նրանք, գործադուլի առաջին օրը դրան միացել է պետական ծառայողների միայն 5%-ը։ Հակառակ կողմից չկան մեկնաբանություններ։ ԱՄՆ-ի արևելյան ափերի հանգստավայրերից սկսվել է մարդկանց պարտադիր էվակուացում նախապատրաստվելու համար Իրան անվանումը կրող ծովամրգի դեմ պայքարին։ Իրանն իր ուժգնությամբ և ծավալներով մեծացավ չորեքշաբթի օրը, երբ դեպի ԱՄՆ-ի տարածքեր սլանում կենտրոնական Բահամասից։ Քամու արագությունը հասել է ժամում 193 կիլոմետրի։ Իր ճանապարհին մրրիկն արդեն փլուզել է բազմաթիվ տներ։ Մինչև հյուսիսարևմտյան Բահամաս հասնելը Իրանն իր ուժգնությամբ կարող է հասնել 5 նիշանի սանդղակում 4-րդ նիշին։ Պեկինը այցելել Հարավային Կորեայի միջուկային հարցերով բանագնաց Ուի Սուն Լակը, որտեղ քննարկումներ է անցկացնում Հյուսիսային Կորեայի այն առաջարկի շուրջ, ըստ որի Փխենյանը պատրաստ է դադարեցնել միջուկային զենքերի ստեղծման իր ծրագրերը, եթե վերսկսվեն 6 պետությունների մասնակցությամբ բանակցությունները։ Միացյալ Նահանգներն արդեն ողջունել է այս առաջարկը, սակայն հավելել, որ այն դեռևս բավարար չէ բանակցությունների վերսկսման համար։ Ուի Սուն Լակը Պեկին ժամանելով ասել է, թե Հյուսիսային Կորեայի այս առաջարկը ինքը քննարկելու է Չինաստանի միջուկային հարցերով գլխավոր բանագնաց Հու Դավեի հետ։ Աֆրիկյան միությունը դոնոր պետությունների համաժողովի անցկացնում աննախադեպ երաշտի արդյունքում արևելյան Աֆրիկայում սովյալ 12 միլիոն մարդկանց օգնելու նպատակով դրամական միջոցներ հայթայթելու համար։ Համաժողովին, որն անցկացվում Եթովպիայի մայրաքաղաք Ադիս Աբեբայում, մասնակցում են Աֆրիկյան երկրների 1 տասնյակի հասնող ղեկավարներ։ 54 անդամ պետություն ընդգրկող Աֆրիկյան միությունը խոստացել է հատկացնել ոչ նշանակալի գումարներ սովի դեմ պայքարելու համար և արժանացել է սուր քննադատությունների շատ դանդաղ գործելու պատճառով։ Ճապոնիայի միջուկային հարցերով մասնագետներն ու պատասխանատուները տեղեկացնում են, թե մարտի 11-ի երկրաշարժից 4 օր առաջ էր իրենց տեղյակ պահվել այն մասին, որ Ֆուկուշիմայի ատոմակայանին կարող է հարվածել շատ ավելի հզոր ցունամի, քան այն պատրաստ է դիմակայել։ Գործարանի գործարկիչ Tokyo Electric Power ընկերությունը 2008 թվականին է հաշվարկել, որ ատոմակայանին կարող է հարվածել մինչև 10 մետր բարձրություն ունեցող ցունամի, սակայն այս տվյալները, որոնք հիմնված են եղել ստորջրյա երկրաշարժի համակարգչային տեղեկությունների վրա, պաշտոնատար անձանց է հանձնվել միայն այս տարվա մարտի 7-ին։ Ֆուկուշիման կառուցվել էր մինչև 5.7 տասնորդական մետր բարձրությամբ ցունամի դիմակայելու հնարավորությամբ։ Մարտի 11-ի ցունամին ուներ 15 մետր բարձրություն։